Ենա ղաչում մեջ մենք չենք ուզում որ մեր գործը սահմանապակվի բարեկորձի չափ։ Մեր ընկերները բազմիցս ցույց են տվել որ չկա մի խնդիր որ դեռ մենք ներկա չենք։ Այսօր էլ նույնպես ստացվում է որ գազի խնդիրը ստեղծվել Ղարաբաղում։ Մենք մեր ֆրանսիայի ընկերներով մեր մի քանի ուրիշ երեսատական միություններով որոշել ենք որ պետք է այս խնդրին արձականքենք։ Մեզ համար կարևորը այդ արդակին ցուցական աշխարհը չի, բայց մեկ այդ աշխարհը շատ օգտակարձվում է քաղաքական դիրույթում եւ կարծում եմ որ մենք բավականին չափ չենք խոսում մեր սխրակոզությունների մասին։ Հավաքական քիդակցության զարթոնքը պետք բոլորիս, հատկապես երաշխիքության համար։ Ամեն բան անել, որ մեր հիմնական թիրախը լինի Հայաստանը եւ Արցախը, եւ ոչ թե միայն դեղական քաղաքային աշխատանքը։ Այսինքն ներքին սպառման ծրագրերը, երեգոները, սեմինարները, ցույցերը, դրանք շատ քիչ կամ ոնց որ ես վերջին պատերազմում բացահայտեց, գրեթե ոչինչ չեն փոխում ֆրոնտի վրա։ Սփյուռքում հեշտ է խոսել հայրենասիրության մասին 1-1։ Երբ լսում են հայրենասիրական երգեր, բոլորը հելնում են եւ լավ գենասներ են անում։ Բայց պատերազմի ժամանակ կանեց սփյուռքը, եկավ եւ ստեղ մասնակցեց պատերազմին։ Նախ ոդեբեդությունը եւ իշխանությունները նախկինում նվազ հիմի արդեն շատ բացահայտ մերժում են, որ սփյուռքը ներգրավի այս աշխատանքի մեջ, արդեն բարձրագույն չեն ուզում հաղթել նույնիսկ այս վերջին պատերազմը։ Բայց այն որ իսկական քինը ձաներ քինը վճարվել անտարավես մեր դեղացի Ղարաբաղի մեջ ապրող կամ Հայաստանի մեջ ապրող մեր հայրենակիցներից, դա արդեն փաստ է։ Սյուրքը կամաց-կամաց հերացել է իսկական խնդիրներից։ Այսօր երկիներ կան, որոնք իրանց սյուրքը օգտագործել են, ամբողջ ներուժը սյուրքը օգտագործել են, ոչ թե միայն ֆինանսական, այլև արյան ներուժը, եւ այսօր իրանք ապրում են քերագայության մեջ։ Մենք դա արել ենք հավանաբար ոչ բավարար չափով 90-ական թվականներին։ Եթե բավարար չէր 90-ականների սերունդի զողությունը, ուրեմն մենք պետքա գնանք ավելի բարձր զողությունների։ Մեր սերունդը պետքա քիդակցի այդ իրողության կարևորությունը եւ բարձրացնելությունը վերցնի, այդ գործը անի։ Այդ գործը ուշանում արդեն, ես 16-ին Բուջուրեի, ես պատերազմին էլ հոկտեմբերի 9-ից նախ Ֆրանսիա գազմագերբելուց հետո հատկապես հոկտեմբերի 8-ին գազմագերբել ենք Ֆրանսիայի կարևորագույն գամարի ճակատյալ քրավումը, այդ մենք ենք գազմագերբել, շատ լավ հաստացվել, մի երկու երեքեր ավտոներով, դրոշակներով մնացինք մի գես ժամ, բայց Ֆրանսիայում ցնցում, շատ բավական ցնցում առաջացրեց այդ մեր առարկը։ Եկել եմ ըստ հոկտեմբերի 9-ին, մենք սպասում էինք, որ հոկտեմբերի վերջ կստանանք գնաց լույս, որպեսզի միանանք մեր ընկերներին Իրանիկներում կամ Շուշիում, հատկապես Շուշիում, որտեղ արդեն հոկտեմբերի գեսից բարձր էր բոլորի համար, որ Շուշին այն հիմնական ցիրախը, բայց ոնց որ բոլորը այսօր գիտեն, Շուշին դավաճանվեց, Արցախը դավաճանվեց, եւ մեր հավաքական արժանապատվությունը բռնապարվեց այն ռոբեից, որ մենք թիակներով լի Շուշի չդվին գրանց։ Լիբանան եմ մեծացել, մի դպրոցում եմ մեծացել, որ զող ունի Ղարաբաղում։ Վիգեն Զաքարյան 92-ին զոհվել, մայիս 8-ին։ Մենք այդ դպրոցի սաներն ենք։ Հիմի որ իմ գարտն է եղել կամ իմ ընկերների գարտն է եղել մեր հոգու բարքը կատարելու, մենք մնացինք Երևան եւ սփայացինք հրահանգ, որը չեղավ։ Մոտավորապես 5 հայրոքի, որոնք շատ լավ զինված եւ շատ լավ մարզված ձեր էին, քաղաքացիական բادرազի մասնակիցներ, դարձել բանակներու մասնակիցներ, այդ բոլոր ներուժը գարելի էր ներտնել Շուշի պաշտպանության համար, հատկապես որ Կուբարդագում գային Լիբանանի եւ Սիրիայի բادرազների մասնակից ընկերներ, որոնք մասնակել են քաղաքացիական գրվի։ Մեզ համար իսկապես աներևակայելի գտներ Շուշիի անգումը։ Մենք այդ օրը հաստատ չենք տեսնի։ Մենք այն ինչ որ գործել ենք կապիտուլացիայից հետո։ Նիկոլ Փաշինյանը քրիչով անցնա 60% մեր հողերի։ Ըստերի ռեգավարությունը երկու տարի արցախ չի գնացել։ Ֆրանսիայում գայանալիք վաղվա ընդրություններում աչոգոբլաների տեխնազուն ամենաուժեղ գուսակցություններից մեկի տեխնազունը վերջերս այցելել է Ղարաբաղ։ Ֆրանսիայի հավանական հաջորդ նահանգներից մեկը։ Սրանք հիմի Արցախի դրոշն են դողձում ամեն օր, Արցախի մասին վադաբանություններ են անում ամեն օր։ Իմ հարցությունը իմ ընկերներն է, ընդհանրապես մութի մեջ մնացող զինվորներ են, քաղաքապարական զինվորներ են դղարկեն, ինձից լավ պատրաստված, ինձից ավելի գարտացող, ինձից ավելի սովոր մեդանին, բայց իրանք չեն խոսում։ Ֆրանսիայում գարդում են արաբ են, գարդում են թուրք են,
մանուս էլ մանուս ազգանունս Ղարակավորյան նշանակում է քերը գերու, այսինքն Էսմերան հավան։ Ոնց որ Ղարաբաղը Սև Այգի է, ես էլ Ղարակավորյան Սև Անհավան։ Ինչ որ անում ենք մեր խոջի համար ենք անում եւ երեխեքի եւ ժողովրդի համար։ Խեր։ Այն բանը, որ մեզ դարձրել է դգար։ Ներքին ճակատում խիղճը պետք է, բայց արտաքին ճակատում պետք է լինենք անխիղճ։ Երկուս տեսիլով եմ ռուսը դարձել եմ, ես Ղարաբաղն եմ սիրում ամեն ինչը։ Այսինքն մենք ես գյուղում չեմ մեծացել, հետո շփախտա, բայց միակ բանն է, որ ճունեմ այդ հողի հետ գաբը ճունեմ անձնական։ Գնում եմ Ֆրանսիա այսօր, ամսի 14-ին Ֆրանսիայում ունենք ազերբայջանական ցիսպանան թիմած զույց, ցուցում ենք արդեն հանրային դիրույթում վերջ դալ այդ ափսոսանքի եւ դխուր իրավիճակի մոլուցկը, որքան էլ նոյեմբերի 9-ին մեզ հալածի, ցուցում ենք այդ նոյեմբերի 9-ի դվավորությունը թողնել մեկում եւ զինվել եւ պատրաստվել նոր պայքարի։ Այս դարածքում գան շատ անսպասելի իրադարձություններ տեսանելի աբակայում։ Հիմի այդ անգախադեսելի իրավիճակները մեզ համար առիթ կլինեն կամ արհավիրք, այդ արդեն մեզնից է գախված։ Իմ նախագահած ուղղությունս է, ֆրանսերեն ինչ լինում է թուրքերի, ազերների դեմ, ինչ լինում է Ադրբեջանի լոբիինգը խանգարելու համար, լինում է մեր միջոցով։ Եվ միասին դիմացնենք բազմաբեսելու համար, որ Արցախի ժողովուրդը մենակ չի։ Այո, իրանք գազ չունեն, դղա են գործրել, երբեմն դուն են գործրել, բայց եթե մենք դիմացնենք, իրանք մենակ չեն լինելու։ Դիմացնելու ենք միասին։ Հիմա ես գործերը որանում ենք ավելի բոլորի համար ընդունելի գործեր են, դենց ասենք, դրա մասին ենք խոսում։ Այս գազի ծրագիրը, մեր ձմերվա ծրագիրը, որ նվերներ ենք բաժանել Սյունիքում եւ Ղարաբաղում զոհված զինարարներին, մեր ամառնային ծրագիրը, որտեղ մենք կարողանում ենք Ֆրանսիայից երիտասարդներ բերենք Հայաստան, Ղարաբաղ, իրան ծանոթացնում ենք մեր հողին եւ իրանք արդեն դառնում են Ղարաբաղի սիրահար, մի քանիսը սիրահարվում են իսկապես ստեղ եւ հետ կա արդեն բսակների թեմա է գնում։ Չէ, իսկապես մեր բազմավոլորդ աշխատանքը գարձում եմ, որ շատերի ցանկերը փոխում է լավ իմաստով։ Վստահ եմ, որ մենք մեր վրեժի առիթ ունենանք։ Երբ կլինի այդ վրեժը չգիտեմ, բայց մենք մեր վրեժի առիթ ունենալու ենք։ Եվ վրեժը լինելու է շատ թանձր։ Անցի հանդեպ, զգացումի հանդեպ վրեժի ժամանակը սկսել է, էլ չպետք է մնալ այդ ստորացված վիճակում։ Դրանք ինչ կլինի։ Հուսով եմ, որ կամաց-կամաց օրերը կբարելավեն։ Այո, նվերներ բերենք երեխեքին, ուրիշ բան եթե պետք է ուրիշ բան բերենք։ Ֆրանսիայում նենց անենք, որ ֆրանսիացիք միան խոսալով չբավարարվեն եւ փորձեն գերած մղենք, որ ստեղ իսկական ռեալ բան փոխեն, որտեղ ինչ անում ենք, հա, մի քիչ լավ բաներ է, բայց պետք է մեդալում իրավիճակ փոխենք։ Հիմնական դերը։ Մենք լավ ենք այնտեղ։ Ղարաբաղը մեր դուննա, հանգիստ մտնում ենք Ղարաբաղ։